շարունակեմ եւ հաց սուղեմ ձեզ բավարարելու։ Պատերազմից ավելի քան 2.5 տարի անցել եւ Արցախը իրոք ցանը իրավիճակում էր ու պետության կարիք ուներ։ Շատերը այդ պետությունը ձերանցի հետ կապեցին։ Երկին ամիսը ինչ մնացություն է հաստատել Արցախում, սկզբից որպես գործարար ուղղակի, այնուհետեւ որոշ ժամանակ նաև Արցախ Հանրապետության Պետական Նախարարի պաշտոնը դվարացել, այսօր էլ պաշտոն թողնել է կոտո, շարունակում է կապել Արցախում և գործունեություն ծավալել իշխան Արցախի պետության Արցախին։ Որն է համարում ձեր ամենամեծ հաջողությունը այս 9 ամսվա ընթացքում, ձեր ամենամեծ ձեռքբերումը, հանուն որի պետք է բոլորը ձեր շնորհակալություն են։ Որ մարդիկ համախում են ոչ դուրում են Վարդանին, շուրջ այդ գաղափարը, որ մենք ունենանում ենք անկախ ազատ հայկական Արցախ, եւ դրա շուրջ համախմբել են այս մարդիկ այս դալիճում նստած, ամենամեծ երջանկությունը դա է, ասեմ ձեզ։ Երկրորդը, շատ երջանիկ են, որ երիտասարդները զարթնել են ու զգում են, որ իրանց պատասխանությունը կա այս իրավիճակում, ոնց որ ժամանակին իրանց ծնողները սկսել են 60 թվականին ավելի ակտիվ, հիմա նույն ձևի իրանք զգացել են այդ պահանջը իրանց ընկերության մեջ։ Եվ երրորդը ասեմ, որ չնայած շատ ծանր իրավիճակի շրջապատվանման մեջ ենք, ես տեսնում եմ ոգին և պայքարի և ոչ ենթարկվելու այդ շատ մեծ ուժը հասարակ արցախցիների մեջ։ Ասեմ ձեզ, ոչ բոլորը կարող վերևում օրոք պաշտոնի ընդունի ձևի են վերաբերում, բայց հասարակ արցախցին 100%-ով պատերազմի մեջ է վեր իր հայրենիքը պաշտպանելու, դա էլ շատ ոգևորիչ է։ Աման դեպքում նշեցիք, որ այստեղ տարբեր կուսակցության ներկայացուցիչներ կան, քաղաքասարակության ներկայացուցիչներ կան, առանձին անհատներ կան, միևնույն է, դուք եք ընկալվում եւ բոլորը ձեզ են ընկալում ու ձեր շուրջն են համախմբում։ Համախումբ է, որտեղ ես իմ գաղափարի արժեքների եւ ես որպես առաջնորդ դա ընդունում եմ, շատ մեծ պատասխանություն եմ զգում իմ վրա այդ կոմիտե հավաքը, որ ես ունեմ այդ մարդկանցից, եւ դա զգում եմ ամեն օր և փողոցով մանգալուց և մարդկանց շփվելու գնալով տարբեր շրջաններում, բայց ինձ թվում կարևորը մարդիկ բոլորը հույս են կապում, որ այս գաղափարը մեր ընդհանուր գաղափարն է, ոչ թե մեկի, և այդ փրկիչի բանը չկա, էլի, ոչ էլ պաշտոնի հարց կա, հարց կա մի այլ, մենք ոնց կարանք այս իրավիճակում համախմբելով դառնալ միակ բռունցք, մեր մեջ որոշենք, որ ի վերջո մերն է, մեր ապագան մենք մեր ձեռն է, ուրիշի ձեռը չի։ Այդ մի քիչ լետարգիցկի քնից հանելու մարդկանց կարևորությունը ես զգում եմ որպես առաջնորդ, որը կարող է մեկ-մեկ ավելի կտրուկ ախոսում, ավելի խիստ ավելի կոշտ ախոսում, բայց ինձ թվում է շատ կարևոր հարցերից մեկն է, որ մենք որոշ դեր ունեցած այս դալիճում եւ մարդիկ, որոնք աջակցում մեզ, ոչ թե ներկա չեն, բոլորը զգացել են, որ սա մեր խնդիրն է ընդհանուր, ոչ թե մի օգու և ոչ մի լուծում չկա, որը լավ անելու, մենք շատ ծանր ճանապարհ պիտի անցնենք, բայց անցնելու գեյ այդ միասին։ Եթե դուք կտավ մեկ հարցի ես, հանրության մեջ տարբեր տեսակետներ են հնչում, որ դուք որպես գործարար այսօր Արցախին ավելի շատ կօգնեիք, եթե դերսում լինեիք, իսկ ո՞նք այդ տեսակետը։ Նայած ինչ դերում, նայած ոնց, եթե հնարավորությունները գնալ գալ, իհարկե ես վստահ եմ, եթե իմ հնարավորությունը նայենք, մենք ոչ մենակ ես մի քանի մարդիկ ասել, որոնք կարանային ներկայացնեին Արցախ աշխարհին, դա շատ լավ կներ, բայց հիմա նենելով դրսում ու չկարողանալով գալ Արցախ, դա ինձ հիմա խնդիր է, որտեղ ասեմ ձեզ, շատ մարդիկ ինձ պարզ ասում են իմ ներկայությունը ստեղ, իհարկե հույս ա գալիս, որ ամեն ինչ կորած, այդ կոմիտեի գնալը ստեղից ինձ թվում է մեծ հուսահատություն կբերի։